Ելենա Արշակյանի «Մարիա» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Վայ Աբուլ ջան, որքան է անհանգստանում Դավիթի համար։ Ռաֆ, այդ բաժակը շատ էլ կարևոր էր Մարիայի համար։ Մարիա, հիմա սա նշանադրությունն ա, թե հուղարկավորություն, գրել են հեռուստադիտողները։ Ինչ տհաճ է, Մարիա, չէիր ուզում Դավիթի հետ լինել, պարզապես կարող էիր հրաժարվել նրանից, բայց չհամեմատեիր քո երկու տղամարդկանց և ընտրեիր նրանցից մեկին, որը սխալ է։ Մարիա ջան, խելքդ գլուխդ հավաքի, Դավիթի հետ փախի, դու իրան ես սիրում, ինքն էլ քեզ, գնացեք, երջանիկ եղեք, դուք արժանի եք իրար, գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ալլա, մի անգամ էլ Աշոտին զանգի, առանց հոր նշանադրության եք պատրաստվում։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։ Անխելք Մարիա, եթե այդ պահին նեղված էիր Դավիթից, մի քիչ սպասեիր, ինչ պարտադիր է նույն րոպեին անպայման փոխարինող գտնեիր ու մի բան էլ շտապ նշանվեիր։ Համակարծի՞ք եք։